Հոկտեմբերի 24-ին Թբիլիսիում տեղի ունեցավ Սերգեյ Փարաջանովի «Կյանքի, վերջին շրջանի» մասին պատմող նոր ֆոտոալբոմի շնորհանդեսը։ Հեղինակը Փարաջանովի ընկեր և լուսանկարիչի Յուրի Մեչիտովն է, որը ռեժիսորի հետ ծանոթացել է 1978-ին և նրան նկարել 12 տարի անընդմեջ, մինչև «Կյանքի, վերջին օրերը»։ Ալբոմում ընդգրկված են 70-ից ավելի նկարներ, որոնց մի մասն առաջին անգամ է հրապարակվում։ Ահա, այս մեկը նոր է, նախկին ալբոմում չկար։ Սա նրա ազգականն է, որը զբաղվում էր գինեգործությամբ, դրա համար էլ այստեղ գինուշուշի հետ է։ Բացի դրանից, այստեղ ավելացված է մի շատ հետաքրքիր նկար, որն իհայտի եկավ այս գրքի վրա աշխատելիս և որը չէի նկատել նախորդ գրքի ժամանակ։ 20 տարի անց հայտնաբերեցի, որ Փարաջանովի հուղարկավորության լուսանկարում վերևից արարողությանը հետևում է հենց ինքը Փարաջանովը։ Դեռ այն ժամանակ մտածում էի, որ հիմա նա վերքը կենա ու կասի. «Ինչպես եք ինձ թաղում»։ «Դուք ինձ սխալ եք թաղում»։ Երբ նկարը խոշորացրեցի, իրոք պարզվեց, որ նա հետևում է։ Այսինքն նաև պառկած էր և հետևում էր, և հիմա էլ երևի վերևից նայում է ու ասում. «Յուրա, դու ինչ-որ բան այն չես ասում»։ Ֆոտոալբոմը եռալեզու է՝ ռուսերեն, անգլերեն, ֆրանսերեն։ Նկարներից բացի նաև Մեչիտովի հիշողություններն են ռեժիսորի մասին։ Հեղինակն ասում է, որ այն ստեղծվել է իր նախկին Սերգեյ Փարաջանով երկխոսության ժամանակագրություն գրքի հիման վրա, որը հրատարակվել է 2009-ին միայն ռուսերեն։ Շատ դուր եկավ, սա յուրօրինակ գիրք է, Փարաջանովը շատ հետաքրքիր անհատականություն է, նրա մասին լեգենդներ են պատմվում, այս գիրքն այնքան լավ է կազմված, որ կարդալուց ու նկարները թերթելուց հետո նրան կարելի է ճանաչել նաև որպես մարդ, նույնիսկ չդիտելով նրա ֆիլմերը։ Փարաջանովի յուրահատկությունը պարզորոշ երևում է այստեղ։ Շնորհանդեսին զուգահեռ ընթանում էր նաև ցուցահանդես, որի լուսանկարներն արվել էին Մարչելո Մաստրոյանի Փարաջանովի տուն այցելության ժամանակ։ «Մենք նրան սպասում էինք, նա եկավ գիշերը 1:30-ից, երկար սպասեցինք, բայց կարևորը վերջապես եկավ»։ Մեչիտովին են պատկանում Սերգեյ Փարաջանովի ամենահայտնի նկարները, դրանցից մեկի հիման վրա Թբիլիսիում 2004-ին կանգնեցվեց Մաեստրոյի արձանը։ Նվարդովանիսյան, Շոթա Մամադաշվիլի, Թբիլիսի, Վրաստան։